Դերասանուհի Հասմին Խոչյանը արդեն շատ վաղուց ոչ մի տեղ չի նկարահանվում, փոխարենը կարծես Instagram-ում beauty blog վարի, որտեղ հաճախ ցույց է տալիս իր խնամքի պարագաները, երբեմն նաև խոհանոցից է կիսվում իր բաղադրատոմսերով, բայց այլևս չի նկարահանվում ոչ մի նախագծում։ Նշենք նաև, որ դերասանուհին նշանադրվել է, այ թե սիրելիին չի ցանկանում ցույց տալ պարզաբանելով, որ նա հանրային մարդ չէ և չի ուզում Երևան։ Սա կարծես թե ամենաստանդարտ պատասխանն է հանրային մարդկանց, ովքեր իրենց սիրելիների միջոցով փորձում են ինտրիգը պահել, բայց թարնյուզ առաջիններով բացահայտեց Հասմիկի սիրելին, հավելենք նաև, որ վերջինիս ընտրյալը Facebook-յան գլխավոր էջում Հասմիկի հետ լուսանկար է հրապարակել։ Այստեղից է հարց էլ ծագում. Արդյոք սիրելին իսկապես չի ուզում Երևալ, թե պարզապես Հասմիկը փորձում է ինտրիգը պահել։ Դեր փետրվար ամսին սիրահարների օրվա առիթով դերասանուհի Հասմիկ Խոչյանն ակնարկեց, որ սիրտը զբաղված է Instagram-ի էջում հրապարակելով սիրելիի հետ առաջին լուսանկարը, բայց Հասմիկը որոշեց բարես ուղիղ իմաստով գլխատել սիրելիին և հետևորդներին ցույց տալ միայն նրա թրաշը և սպիտակ վերնաշապիկը։ Ծանոթ սցենարը չէ, և երևի թե ստանդարտ է պատասխանը. Դե սիրելիս հանրային մարդ չէ և չի սիրում Երևանը, խնդրում եմ, հիշեք վերջին նախատեսությունը, որովհետև սրան դեր կանրադառնանք։ Զույգը մարտ ամսի նշանադրվեց և հրավիրվածներից ոչ մեկի ստորիում Հասմիկի նշանածը այդպես էլ չերևաց։ Այստեղ կարող են լինել ծապարություններ, քանի որ Հասմիկին հաջողվեց կրկին թաքուն պահել սիրելիի օվլիները, իսկ վերջում Instagram-ի էջում կրկին հրապարակեց գլխատված և մեջքիս տեսանյութեր։ Կարծում ենք, ժամանակն է, որ Հասմիկի սիրելիին մարդիկ գոնե արդեն դեմքով տեսնեն, որովհետև վերջինիս մեջքն արդեն անգիր գիտենք, Սթարնյուսը բացահայտել է նրա ով լինել է, և ի դեպ Հասմիկի անփութության պատճառով։ Դերասանուհին Instagram-ի story-ի բաժնում տեսանյութ էր հրապարակել, որտեղ երևում էր սիրելիի անունը, վերջինիս անունը Տիգրան է, ովի տարբերություն Հասմիկի Facebook-ի գլխավոր նկարում չի փակել նրա դեմքը և չի փորձում թաքցնել սիրելիին, իսկ ինչ վերաբերվում է ոչ հանրային լինելուն, Տիգրանը գոնե պետք է Facebook-յան էջ չունենար, առավել ևս չտեղադրեր հարյուրավոր լուսանկարներ։ Ուսով ենք մեր բացահայտումից հետո Հասմիկը գոնե երբեմն ցույց կտա սիրելիի դեմքը և կդադարի շուն ու կատու խախալ իր հետևորդների հետ։ Եվ վերջապես հասկացեք, դուք Հոլիվուդում չեք ապրում, որպեսզի ձեզ մեծ գումարներ վճարեն ձեր սիրելիներին հանրայնացնելու համար, իսկ եթե այդ լուսանկարներով պարզապես ուզում եք լայքել, հավաքել, հիշեք, որ դա պարզապես ժամանակավոր բնույթ է։